Հնդկաստան, հեքիաթային և ծայրահեղությունների շքեղ երկիր, որը գրավում է իր գույներով և ճարտարապետությամբ։ Կերամ ամարած ինկերությունը չշրջանցեց այս հնագույն երկիրը, ավելացնելով այն 2014 թվականի երկրների ցանկին Հնդկաստանի թեմատիկ հավաքածուով։ Կերամիկական սալիկների և կերամոգրանիտի չափազանց օրիգինալ և ինքնատիպ հավաքածու յուրահատկությունը գնահատողների համար։ Համեցեք ծանոթանալու այս տարվա նոր հնդկական հավաքածուին Կերամ ամարացի նորաբաց խնուցրեհում։ Առաջին մասնակիցը, որ մնում է Վահե Մարտարյանն է։ Ուրախությանս չափ չկա։ Շատ շնորհակալ եմ ինձ քվեարկողներին, խոստանում եմ ձեզ զարմացնել, ինչքանով կարող եմ։ Գագիկ Հարությունյանն է։ Չեմ հավատում։ Չգիտեմ, չէի սպասում, որ ուղղակի չեմ հավատում, շատ ուրախ եմ, ուղղակի չեմ կարամ, ասեմ ինչ էմոցիաներ ունեմ ու ինչ եմ զգում ես հիմա։ Դա դու։ Ուրախ ենք բնականաբար շատ, հավիկ ուր ես արի։ Բարոցիս, չէ, սպասում ույ, մի քիչ։ Նախագծում է Անահիտ Հակոբյանը։ Ես շատ ուրախ եմ, չէ համատում։ Նարեկ Վարդանյանը։ Շատ շնորհակալ եմ ձեր ձայների համար, իրոք շատ շնորհակալ եմ։ Հավատարիմ հեռուստադիտողը քվեարկել է նաև Միկադոյի օգտին։ Եթե անկեղծ դեռ էստեղ մինչ ընտեղ գնալը, բավականին հանգիստ էինք, բայց երբ ընթացքը սկսվեց արդեն առաջին անունը երկրորդ, արդեն որոշակիորեն ինչ-որ անհանգստություն մտավ, շատ ուրախացանք սկզբում Դադուի համար, այսպես ոգևորվեցինք ու սպասում էինք մեր անվանը։ Շնորհակալություն քվեարկողներին, անչափ։ Ժաննա Դավթյան։ Աշխարհի չեմ ուրախ եմ, չգիտեմ։ Անդրե, դու վերջ, դու ուրախացիր։ Հայկը Հունանյա։ Շատ ուրախ եմ, մերսի ինձ, մերսի բոլոր քվեարկողներին, անկես շատ շնորհակալ եմ, մերսի, որ ինձ կողքին եք, ու մերսի, որ բոլորիս կողքին եք, շնորհակալություն։ Վահե Հովակիմյանը։ Լավ չեմ, մերսի։ Այդ նույն ապրումները ապրեցի, ինչ-որ 4 աթոր ինչ-որ նմանացրեցի էլ, իտեն սպասում բան, ու մի քիչ էլ երկար տևեց երկար պատճառը, բայց դե լավ էր, թեթևացավ ոնց որ, հետը չեմ զգում, բայց կթեթևանամ, մերսի։ Շատ եմ։ Լավ Մերի Ավետիսյան։ Աշխարհի չեմ ուրախ։ Չէ, կասես բան։ Եվ այսպես ձեր քվեարկության արդյունքում Դ Նանոս խումբը և Անահիտ Ենգեբարյանը լքեցին նախագիծը։ Այսպիսով, եթե ուզում եք ձեր սիրելիները մնան նախագծում և շարունակեն պայքարը, ուրեմն ակտիվ քվեարկեք։ Մարդիկ տենց են քվեարկեն, չկարես ասեմ։ Արդեն ոչինչ չեն կարող փոխել, ուրախ եմ, որ կորստից հետո, իմանալուց հետո, որ Անահիտը արդեն չկա, Անահիտը կարողացավ հավաքվել և շատ լավ երգեց։ Բոլորը արժանի էին, չգիտեմ ինձ զգացողությունը, ոնց որ ամեն ինչ կարգին լինի, որտեվ սա իմ կյանքում առաջի մրցույթային բեմն էր, առաջի անգամ ես մրցույթի մասնակցի իմ ծնողների, իմ ընկերների հորդորով, ու անցա արդեն գալա, ու դրանց այնքան, ոնց որ ես ինձում այլ մրցույթի եւ չմասնակցեմ, այն ինչ որ ես չէի սպասում, որ միջև գալա կհասնեմ, բայց քանի որ հասել եմ միջև գալա,
Սա արդեն իմ համար հաղթանակ է, իմ բոլոր ընկերներին, իմ խմբի ընկերներին մանավանդ շատ-շատ մեծ հաջողություններ եմ ապրում։ Եկեք մատաս։ Չհավանեցին մարդիկ, որովհետև լայն ընդունված մի բան չենք անում, նոր բան ենք ուզում փորձենք անել, ժամանակ էր պահանջում, ժամանակը չտվեցին։ Գիտեք, երբ որ մեր պատճառով ինչ-որ մեկը դուրս է մնում, իմ կյանքը ուտում են մեն մարդիկ, ովքեր դեմ են իմ որոշմանը, բայց հիմա ես եմ դեմ այս որոշմանը, ես իմ կյանքը ուտեմ։ Ես էլ ոչ մեկի կյանքը չեմ կարող։ Յուրաքանչյուրը դուրս գալը ճիշտ ասա Շեյզարն, այդ յուրաքանչյուրի մեջ մենք էլ ենք։ Բոլորն էլ շատ ուժեղ մասնակիցներն են, բոլորն էլ արժանի են մնային նախագծում, դրա համար է մնացել է իրանց մաղթման բարի լավ ելույթներ, հաջողություններ, լավ շոու ծրագրեր, հետևում ենք, քվեարկում ենք, մենք էլ անպայման քվեարկենք։ Այդ խումբը գոնե ամենամեծ բանը, որ քաղել է X Factor-ից, դա այն է, որ հիմա իրենք խումբ են, ունեն խումբ, ընդհան դժվար է Հայաստանում խումբ կազմել, ես գիտի ճանաչում հաժիշտերին, շատ բարդ է հաժիշտեր գտնել, հիմա ունեն խումբ, թող փորձեն շարունակել այն ինչ որ սկսել ենք և փորձեն այդպես աճել։ Ժաննան հիասքանչյան։ Այ կյանքում առաջ անգամ ես վերջապես վստահ երգեցի։ Ճիշտ է, ընթացքում ես հիշում եմ, որ սխալ եմ արել, բայց կարևորը անկեղծ միջև վերց զգացել եմ երգը, ինչը փորձերին 30% էր երևի էներգետիկաս չէի կարողանում լիարժեք տալ, իսկ ես ինչ որ ունեի այդ պահի համար լիարժեք տվել եմ։ Ավելին էի կարողանում անել, իմ կարծիքով իհարկե, չկարողաց այն ամենը անել, ինչ ուզում էի անել։ Կոնկրետ բան չի ավելի։ Անային չի վրով ես բոշտ կցենք, այն նորմալա։ Հայկը աչկերով կացուտակ կցեցիր։ Բան չէ։ Ես ես բարձը կաշը դեմը։ Տակ ես պես։ Ես եմ ապտիր եմ։ Սար նորմալը մի բանարը։ Հասար պած։ Սաղ չոտկեր իմ։ Սար նորմալը։ Կրա որ դուք ես ձեզ։ Կարծում եմ ստացվեց, ուրախ ենք ինչի համար, որ ղեկավարին դուր եկավ։ Ես կսպանեմ նրա։ Ես կսպանեմ, ես կսպանեմ։ Իսկ ինչ գիտես, որ ես արդեն չեմ լողում։ Նասա ցենց հանգիստ չէ եղել բեմում երբեք։ Չգիտեմ, երևի այս պատերշկայից էր կամ ամեն ինչ որ շատ է եկ աշխատել։ Մի պահ վախենում եմ, ասում եմ կարողա շփոթվեմ, ես ինքսին վրա եկ ասկացում, բայց չէ, փարքաստը ես ինչ չդավաճանեցի։ Այս գովազդը սվերցնում է ձեռը։ Լավ, արինքը լավ։ Լամբիկ, ուրեմն այդտեղ չմտնի չի։ Այդ մեր գովազդը խլում է։ Ես կասեմ, դու ասես, կասեմ։ Ոնց է, կամ մենք էինք գովազդում։
Հնկաստան։ Մեր օրագրերը դիտեք երեքշաբթի 5-7-ի շաբաթ ժամը։ Դա դավայ։ Չեմ ասում։ Չգիտի։ Շատ լավ ռեպեր ամեր համիկ, շատ։ Հիանալի, հիանալի։ Մեկա մարշը կարելի է գրանց, դա դու է օգտին։ Հա, ասատղա ջան։ Հա, շնորհակալ եմ։ Հանգիստ էր, կարևոր ես այս անգամ տենց ավելի շատ իրոք ապրեցի երկելուց, ոչ թե հուզվեցի, տենց հանգիստ ամենից շատ լավ էր, բաբշե սիրմ եմ ես բեմի երկելը։ Առաջի գալահամերգին ավելի լավ էր, քանի որ առաջի գալահամերգի ժամանակ հուզմունքը ինչ չափից դուրս խանգարեց եւ կային թերություններ ելույթի հետ կապված։ Միանշանակ այս ելույթի մեջ էլ կային թերություններ, բայց համեմատած ավելի քիչ էին։ Չիտեմ, իմ կարծիքով ամեն ինչ պետք է լավ լինի։ Կարանովի հետ արի, կանաչ խոտի հետ արի, արի մտածեք, որ ես իմ ինչ ինձ մեծ կարծիք ունեմ իմ մասին, բայց իրոք այսօր վայելույթս, իրոք իմ սրտով էր, իրոք դուրս եկավ, չեմ մամ։ Ես ուրվական եմ սիրելիս, գոսիրո համար, ես ուրվական եմ սիրելիս, ես ուրվական եմ սիրելիս, դո սիրո համար, ես ուրվական եմ սիրելիս, իմ համար բացահայտում էր հայքում։ Չգիտեմ, ինչից ենթադրեցին, որ ես սիրահարված եմ, չէ, ես սիրահարված չեմ, պաշտոնական եմ ասում, ինչ-որ չեմ սիրում իմ անձնականից խոսալ, թե սիրահարված եմ, թե ոչ, դա ոչ մեկի խնդիրը չի, այդ երկնան նվիրել եմ բոլոր սիրահարներին ու բոլոր սիրահարված զույգերին։ Ինստումա, որ դուք այսօրվա համերգից հետո պիտի հասկանաք մի բան, կարևոր չի բեմում ինչքան մարդ կա, կամ ինչ շոուի է բեմադրած, կարևորը երգն է ու կատարվում։ Հաստատ գիտեմ, որ քո սիրած երգերը գնում ես երգում ես, դնում ես քո սիրած երգերը, սա չես։ Խնդիրների առաջնային ավելի զգացմունքներ եւ հոգին, որը որ կար, եւ ճիշտ ներկայանալը։ Ես կարծում եմ, որ երեքն էլ շատ գեղեցիկ ելույթ ունեցան,
արեցին այն, ինչ որ մենք ուզում էինք ստանալ, ամենակարևորը, որ հնչեցին այնպիսի երգեր, որոնք որ իրոք սիրո մասին են և պետք չէր բացատրել կամ թարգմանել, ամեն ինչ պարզ էր։ Ես փորձեցի ուղղակի իմ աղջիկների միջոցով ցույց տալ, որ բեմի մարդը այնուամենայնիվ պետք է տարբերվի։ Դա կլինի սանրվածքի միջոցով, հագուստի, թե չգիտեմ, ունքերը մաքրելու ամբողջությամբ, բայց պետք է ինչ-որ մի կերպ արտիստը տարբերվի։ Դա է իմ ամենակարևորը, թե ով կմնա պրոյեկտի միջև վերջին օրը, դա կարևոր չի, կարևոր է, որ նրանք անցնում են այս փուլերը և տեսնում են, որ ուղղակի իրենք պետք է չլինեն այնպիսին, ինչպիսին փողոցում են մարդիկ, հարսանիք գնալուց, ծնունդ գնալուց, ուրախության ժամանակ, սա բեմ է, այլ կյանք է, այլ աշխատանք է։